Բարեկամներ, մենք հիմա գտնվում ենք Հրաշք այգի տանող Հրաշք ճանապարհի վրա եւ մենք գնում ենք այնտեղ հրաշք մի առիթով, սուրբ առիթով, ստեղծվում է հայկական սուրբ օջախ եւ ամուսնանում են Նարինեն ու Գևորգը, Գևորգն ու Նարինեն։ Ինչի առաջինը Հարսիկի անունը տվեցի, որովհետեւ անակնկալը հենց Հարսիկի քույրիկի ընտանիքի կողմից է, Սյուզին, Արշակը եւ նրանց որդի Արենը որոշել են շնորհավորել, օրհնություններ ուղարկել Ռուսաստանից։ Մենք էլ մեծ սիրով գնում ենք այդ օրհնությունները տեղ հասցնենք։ Մի խոսքով հիմա Հրաշք այգում նրանց հարսանեկան արարողությունն է։ Ստեղծվում է եւս մեկ հայոց օջախ, սուրբ, անաղարտ եւ ծաղկեցնում է հայ ազգը։ Այո, բարեկամներ, ազգը սիրելու ամենալավ ձևերից մեկն էլ հենց ամուսնանալն ու բալիկներ ունենալն է։ Հետևաբար մենք մեծ սիրով ենք այսպիսի առիթների գալիս ներկա գտնվում, բայց միշտ ներս մտնելը ես մի հատ կարևոր գործ ունեմ, դա անեմ, նոր գնանք։ 101 հատ վարդ, ինչ ենք պայման։ Հա՞։ Սենց գնանք։ Բարեկամներ, այս չքնաղ 101 վարդերը շուտով կհասնեն իրենց հասցեատիրոջը։ Եվ երբ որ հասնեն, նա շատ է ուրախանալու։ Բոլորն են ուրախանալու, բայց այս ավտոյի դռները չփակեմ, հա թեկուզ ապահով տեղ է, տոշնի է։ Տեսեք ինչ գեղեցիկ է Հրաշք այգում։ Հրաշք շատրվան, հրաշք երեխաներ եւ հրաշք ես ընկերներ։ Ես էլ եմ հրաշք, է, հնես չի որ հրաշք չեմ։ Գնանք գտնենք հանդիսավարին ընկերներս, բարեկամներս, հավեսով։ Որ ախպերս ավլիս ցավը տանեմ, ավլիս։ Բարև ձեզ։ Հովհաննես, ես տեղ գնամ գամ, դու սպասի։ Եթե կարաս, գտիր հանդիսավարին։ Ո՞վ է, անունը ինչ է հանդիսավարի։ Այսօր ուր գնամ։ Ես հանդիսավարի մոտ չեմ եթում, հա։ Ես կարամ քեզ ասեմ, դու իմանաս, բայց ես ներսում կասեմ, էլի, դու ուղղակի չհայտարարես ում կողմից, ուղղակի ասես անակնկալ կա։ Ես ոնց ներկայացնեմ, ախ։ Մարգարյան Ստեփանն է, եկե։ Всё, հեսա երկար է տևալու դա։ 5 րոպե, 6, 7։ Այնց անենք, ախպերս, տորտի արարողություն ունենք։ Հո, вообще։ Քո անելիքը դիմ արամ, մեր Հա։ տորտը կկտրենք։ Մարգարյան Ստեփան։ Всё, ախպեր, Մհեր, Մհեր բարեկամս։ Ես քեզնից շնորհակալ եմ։ Հիմա այս ուզում հայտարարես։ Սա հասկանամ ինչ ենք անում, ասա։ Հա, էլ հələ հասկացած, մտնենք սիրուն կազմակերպենք։ Բարեկամներ, Մհերն էր մեր կադրերում եւ ես հիմա մենք գնալու ենք Մհերի հետ միասին կազմակերպենք գեղեցիկ, չնաշխարհիկ անակնկալ, բայց մինչ այդ պետք է Հարսիկի ախպերս, դու Հարսի կողմից ես թե փեսայի։ Հարսի մամայի պապայի անունը։ Երանուհի Անդո։ Անդո? Անդրանիկ։ Երանուհի Անդրանիկ։ Դե մի րոպե։ Առօրյա խոսակցական, նորմալ է, այդտենց է դա։ Ահա, 16-ն էր այսօր, հա։ Նարինե Գևորգ։ Արմեն նորից Անդրանիկ։ Չէ, Անդրանիկ Երանուհի։ Բարեկամներ, բանն այն է, որ Սյուզին շատ է սիրում մեծ ախպեր Անդրանիկին եւ տիկին Երանուհուն, դրա համար մենք հարսի ծնողներին պետք է կանչենք, բերենք փեսային, ասենք ախպերս, քո զոնկանչնուաները շատ լավն են, սիրի ու հարգի իրանց միշտ։ Դե թագավոր ենք տանում, թագավոր փեսային եւ ծաղիկներ մեր հարսիկին։ Ջան, ախպերս, լավ եմ Անուշ ախպեր, դու ոնց ես։ Եկել եմ ախպեր, հեսա մտնում եմ, հա։ Տորթը կտրելուց առաջ ես պետք է ինձ անակնկալ անեմ նոր։ Ախպերս, դու դուռը բացիր, ես քեզ հիշում եմ, ես տես բաներ շատ հարգում եմ։ Մենք էլ քեզ ու ենք տես շատ հարգում, միշտ էլ լինելու է։ ախպերս։ Մենք էլ քեզ ենք շատ հարգում, ախպեր ջան։ Բարև Դավիթ, բարև։ Հա, ինչ է, ասա, Մհերս, հա։ Տորթը կտրեն։ Հա, տորթը կտրեն նոր։ Ես դեմ չեմ ամենևին։ Ապրես Դավիթ ջան։ Մհեր, Մհեր բարեկամս։ Ես շնորհակալ եմ։ Ոչինչ, ոչինչ, ես գոհ եմ, ես գոհ եմ ախպերս։ Մհերը շատ լավ տղա է։ Նա փորձեց ամեն ինչ անի, բայց չստացվեց, որտեղ տորթը բերել էին արդեն կենտրոն, հարսնեփեսնանի կողք այնաց։ Բա ոնց ես ասում, Հովհաննես, չի լի, տենց։ Բոլորս միասին հետ հաշվարկ ենք անում 3-ից դեպի 1 եւ սկսում ենք տորթի կտրման արարողությունը։ Գնացինք։ 3, 2, 1։ Ձեր բարձր ծափարությունների ներքո տորթի կտրման արարողությունը հանդիսավոր կերպով համարում եմ բացված։ Քեզ ամեն օր ասեմ, սիրում եմ քեզ։ Մի ամբողջ աշխարհ ենք դու և ես, իմն է սերը քո, ու սև աչքերը քո լույս են։ Իմ կյանքում հեքիաթ են, նոր հյուսել իմ սեր։ Սիրուն աղջիկ, քեզ հավանել եմ, քո աչքերը կյանք ու հույս են, իսկ ժպիտդ մի աշխարհ, անուշ աղջիկ, քեզ հավանել եմ, ու հենց տեսել սիրահարվել եմ։ Ես երդվում եմ սերս վկա, իմ սերը քեզ վկա, քեզ պես սիրուն աղջիկ չկա, սիրուն, սիրուն չկա, քո աչքերում սերն իմ գտա, իմ սերը ես գտա, քեզ ուրիշին երբեք չեմ տա, չեմ տա, դու հավատա, դու իմ արև, իմ գարուն, աչքերդ սև սիրուն, միայն քեզ եմ երազել իմ օրերում, դու իմ արև, իմ գարուն, աչքերդ սև սիրուն, միայն քեզ եմ երազել իմ օրերում։ Սիրտս ճանաչեց քեզ ու ինձ մոտ բերեց, քո սրտում գարնան արև կար մեծ, որն ինձ գերեց, սիրուն աղջիկ, քեզ հավանել եմ, ես քո սրտին սիրահարվել եմ, կյանք ու հույս ես, իսկ ժպիտը մի աշխարհ, անուշ աղջիկ, քեզ հավանել եմ։ Ես երդվում եմ սերս վկա, իմ սերը քեզ վկա։ Փեսան լավ է պարում, փեսայի պարը նկարի։ Ուրեմն։ Արին ենք։ Արին ենք, Արշակ Կարեն։ Որ չեմ, հա, բարեկամներ, կյանքիս մեջ առաջին, արի, արի, շուտ արա, վերցրու, Մհերը հայտարարել է, հայտարարել է արդեն, հա, աղբերս, գնացինք, գնացինք, հոպա, վերցրու։ Բարեկամներ, հարգանքներս, բարով եք հավաքվել, կներեք ուշ գալուս համար, այտենց ստացվավ, մի հատ ծափեր տանք, տենանք ոնց է տրամադրություն այս գեղեցիկ սրահում։ Չէ, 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 բարեկամս, սպասիր, սպասիր, ծափերը լսենք, էլ տենանք ոնց է տրամադրություն։ Ես տենում եմ, որ Գևորգիս տրամադրությունը պլյուս միլիոն է, այո։ Շատ, շատ։ Հիմա իմ տունն ես, իմ տաքուկ անկյուն ես, ու ոչ ոք Շատ ուրախ եմ, շատ լավ տրամադրություն։ Հələ ասա թո ծափ տամ։ Ծափերը ուժեղ։ Շնորհակալ ենք, սպասեք, սպասեք, ես մի լավ բան գիտեմ, մի լավ ձև գիտեմ, եկեք հələ հասկանանք ոնց է տրամադրությունը Հարսիկի կողմի բարեկամների մոտ, ծափերով եք ասում։ Լավ է, լավ է, հարց չկա, Հարսիկի կողմից շատ ծափեր չէինք էլ սպասում, բայց այ փեսայի կողմը ոնց է տրամադրությունը։ Տեսաք, Հարսիկի կողմ ոնց է լինում, այսպես է լինում, որ փեսաները միշտ հաղթում են, ես էլ իրաց ծաղիկներ եմ վերցրու, բարեկամս, բարով եք ամուսնանում, Աստծո օրհնությամբ լինի, սերը շատ լինի։ Ես ձեզ բերել եմ անակնկալ։ Նարինե ջան, Գևորգ ջան, առողջ լինեք, ամուր ընտանիք կազմեք։ Դիմանաք կյանքի բոլոր դժվարություններին, իսկ օրհնությունները սպասեցնել չեն տա։ Բոլոր այստեղ հավաքված օրհնել են ձեր միությունը, ուրախացել են ձեր միությամբ, հուզվել են, որ այսօր ձեր սերը հասցրեցիք այս գեղեցիկ լուրջ առիթին և դարձրեցիք հայկական գեղեցիկ օջախ։ Հիմա գեղեցիկ պետք է սիրով, քնքշությամբ ու նրբությամբ նվիրես ծաղիկները Հարսիկին, գրկես։ Արևից պայծառ են քո ժպիտն ու ձայնը, ջերմանում եմ ես հենց քեզնից։ Իմ երգն ու քո պարը հիմա մի աշխարհ են, որտեղ միայն սերն է իսկական։ Ինքներդ եք փայլում, որովհետև ձեր սերը այնքան շատ է, որ Հրաշք այգու մուտքի մոտից ես արդեն զգում եմ ինչ լավ զույգ է ամուսնանում, ինչքան շատ սեր կա, ինչքան փայլուն է մեր փեսան, ջան, էդ ես եմ արել, ոչինչ։ Հիմա, բարեկամներ, ես Հարսիկին հենց նոր նվիրեցինք ծաղիկներ, և քանի որ Հարսիկը արքայադուստր է, բայց տվիր հետ։ Ես հիմա Գևորգին եմ նվեր բերում։ Արքա Արևից պայծառ եմ, քո ժպիտն ու ձայնը, ջերմանում եմ ես հենց։ Դստեր Արսիկը, Նարինը, երբ որ ամուսնացավ, նա միայն մի մարդու հետ կարող էր ամուսնանալ, թագավոր Գևորգի, դրա համար քեզ թագավոր կոնյակ ենք տալիս խորհրդանշական, համաձայն եք, որ թագավոր է, եթե այո, ծափեր ենք տալիս։ Քեզ խոստանում եմ, այն սերը, որ զգում եմ, քոն է ամեն ժամ ու վայրկյան։ Հեսա պահը վրա է հասնում։ Բարեկամներ, այսօր օրհնված օր է, այսօր շատ գեղեցիկ օր է, կրկնակի, եռակի առիթներ ունենք։ Ես ճիշտ գիտեմ, որ այսօր ձեր երկուսի հայրիկների ծննդյան օրերն է, հա? Այո, այո։ Ահա, վստահ ասա։ Ապրի Հարսիկը, Հարսիկն էլ ասաց այո, երկուսով էլ ասեցին այո։ Հետևաբար ես այստեղ եմ ուզում հրավիրել մեր այսօրվա Հարսիկի, փեսայի, թագավորի ու թագուհու, ոչ պակաս թագավոր ու թագուհի ծնողներին։ Սարիբեկ Ալլա եւ Անդրանիկ Երանուհի, հարգանքներս ընդ ձեզ, ծափերի ներքո հրավիրում եմ ձեր գեղեցիկ երեխաների կողքին կանգնեք։ Գալիս են հիմա ծնողները, էս Ասեմ, սիրում եմ քեզ, մի ամբողջ աշխարհ ենք դու եւ ես, իմ սերը քո, ու սև աչքերը քո լուսե։ Իմ կյանքում հեքիաթ են նոր հյուսել իմ Արի, կանգնեք, ուրեմն նայեք, Հարսիկի ծնողները կանգնում են Հարսիկի կողքին, փեսայի ծնողները փեսայի կողքին։ Այո, կանգնեք, եկեք սիրուն, որովհետև դուք ունեք նվերներ։ Մեզ ով որ ասել է գանք շնորհավորենք, նաև նույն հաջողությամբ ասել է որ անակնկալներ տանք, բայց ես չեմ տեսնում մեծ ախպեր Անդրանիկին, ուր է նա։ Ես երդվում եմ սերս վգա, իմ Սում ծխում է, նորմալ ստանդարտ իրավիճակ է, այդպես էլ պետք է լիներ։ Սպասենք թող գա, եթե կարող եք կանչեք թող գա, որովհետև հիմա մենք նվերներ ենք հանձնելու։ Եկեն Երանուհի։ Չեմ տա, չեմ տա, դու հավատա, դու իմ արև, իմ գարուն։ Տղայ, էլ ծախի, մի ջղայնացեք։ Հիմա եկավ, եկավ մեր Անդրանիկ մեծ ախպերը, ուրա։ Իմ օրերում, դու իմ արև, իմ գարուն, աչքերդ սև սիրուն։ Հիմա ես էլ տալիս եմ ձեզ, տալիս եմ, գիտեք ինչի համար։ Հիմա ես որ ասեմ, երկու կանանցով գեղեցիկ, ինչպես որ ամբողջ կյանքն եք սիրով ապրել իրար հետ, իրար նվերներ տվել, այս նկարները գեղեցիկ կհանձնեք ձեր ամուսիններին, բայց մի քիչ առաջ եկեք զույգերով, բացի հարսն ու փեսան, դուք առաջ եկեք այստեղ ու կանանցով, հայոց փափկասուն տիկնանցով նվիրեք ձեր ամուսիններին այս նկարները, նա թե գրկեք պաչիկ արեք, հա։ Վա, գրկում ենք, նվերը տվեք, այս նվերը ձեր։ Շաղջի քեզ հավանել է։ Давай։ Վա։ Ես երդվում եմ սերս վգա, իմ սերը քեզ վգա, քեզ պես սիրուն աղջիկ չկա, սիրուն, սիրուն չկա, քո աչքերում Անձնակազմի հետ, որ կազմակերպենք, ուրեմն նայեք, քանի որ Էս է բարձրի կանեք։ Հեսա կանի։ Չէ, ես կանեմ, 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 նա ինչ եմ անում, հա։ Բարեկամներ, տեսեք, մենք ունենք իմպրովիզ տորտ, որը մեր հարսիկի փեսայի տորտիկն է։ Հիմա հոբելյարներին հրավիրում եմ այստեղ, եկեք, արդեն թողեք ձեր կանանց, եկեք, խնամիներ ջան, եկեք, ձեզ քաղցրության կենտրոնում եմ պահում։ Դե պահեք ես քաղցրությունը երկուսով։ Ձեր երկուսի ծնունդն է, չէ՞։ Ճիշտ գիտեմ, չէ՞։ Առողջ լինեք, լավ լինեք, միշտ սիրված ու հարգված, իսկ հիմա ուշադրություն, ես կազմակերպում եմ հրավառություն։ Դուք Աչքերը քո, տխրությունը տարվա, գեղեցիկ է ժպիտը քո ու անկեղծ, սեղանի շուրջ նստած են հարազատ դեմքեր, միաձայն գովերգում են քեզ։ Շփոթված ես, դե ինչ արած, ամպերը լեփենք, շռայլում է զգացմունքը քո մեջ ու դա Սա պատմական պահ է, տես բան չի լինում։ Ես շատ տեղեր եմ գնում ու չեմ հանդիպել, որ հարսի ու փեսայի պապաների ծնունդը նույն օրն լինի, նույն պահին, նույն տորթը բռնած կանգնած լինեն սրահի կենտրոնում։ Այնպես որ սա կախարդական պահը, երազանքները կատարելու երկուսով, թող ձեր աչքերը միշտ այդքան փայլեն, մեր զույգի միությունը օրհնված լինի, ամենալավ մաղթանքներով, դուք էլ առողջ լինեք իրաց գլխից անպակաս։ Ես վախեցրեցի ձեզ, տիկին Ալլա, извините։ Ծափեր ենք տալիս, դուք էլ փչում եք մոմերը։ Անկորուստ չի եղել, չի եղել և հարթ քեզ։ Էս աշխարհում իմ աղջկա, սրտից էն կողմ կյանք չկա, հոգիս եղավ։ Աստծո օրհնությամբ լինենք բոլորս այս սրահում հավաքված և այս սրահի սահմաններից դուրս, լավ լինեք, առողջ լինեք, աչքներդ լույս լինի, տիկին Երանուհի, ժպտացեք, ուրախացեք, գիտեմ մի քիչ տխուր եք, գնում ա տնից ձեր աղջիկը, բայց ապահով ձեռքերում է նա։ Մենք գնում ենք, ձեզ բարձր տրամադրություն, մեր ջան, քեզ էլ։ Ձեռքը հանձնեմ, քեզ գրկեմ ամուր, կարոտով օրորեմ, մանկության Շատ շնորհակալ, ապրես բարեկամս, զգացված եմ։ Ծափահարությունները Ստեփան Մարգարյան, շնորհակալություն գեղեցիկ րոպեներ պարգևելու համար։ Հիմա խնդրում եմ, Արցունքները կամաց, կամաց հոսում են ցած, երազելով զույգ սրտերը օրոր, օրորվում են սիրահարված, իմ աղջկան ոնց է սազում, ճերմակ, ճերմակ հարսի շորը, ասես լինի նա երազում, Սրանք երես մեկ, Հոչիկ Հաբելյան, Լյուսեինով այսօր կարող Բարեկամներ, մեզ հետ էր Արմեկ, Արմեկ, Ամեկ, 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 DJ Ամեկը, յո, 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 յո։ Այս աշխարհում ոչ Հյուր կգան շատերը, քո նվերների օրն է, ու լավ ընկերների հետ ամենալավ տոնն է, ջերմ ժպտան ու ցանկանան ամենալավն այսօր, բոլորով գոռում են շնորհավոր։ Շուրջը քո այսօր մենակ ուրախ դեմքեր ու ժպիտ, քեզ մոտենում են, համբուրում, գրկում են պինդ, դու այսօրվա արևը տոնական պահին, բոլորով երգում ենք միասին։ Պատպիսկա, պատպիսկա։ Նկարեք էլի մեզ։ Հա։ Ինչ։ Ինչ, հա։ Հա, որտեղ։ Բրավո, բրավո, խնդրեմ զբաղեցրեք ձեր պատվավոր տեղերը։ Այս պահին հարգելի ներկաներ, առաջարկում եմ գավաթները նստենք, երազգավաթ բարձրացնենք մեր նորա փեսայի, նորա հարսիկի քույր եղբայրների գլխավորությամբ բոլորիս քույր եղբայրների համար։ Խոսքը գնում է Սեդա, Սյուզի և Նանեի գլխավորությամբ։ Եկեք գավաթ բարձրացնենք բոլորիս քույր եղբայրների համար և ուզում հիշեցնել, յուրաքանչյուրիս քույրը կամ եղբայրը հանդիսանում է մեր թե հպարտությունը, թե հարստությունը։ Սեդա ջան, Սյուզի ջան, Նանե ջան, շնորհավորում եմ ձեր քույր եղբորս թանգի օրվա կապակցությամբ։ Ձեզ նույնպես մաղթում եմ կանաչ ճանապարհ։ Բարեկամներ, ևս մեկ գեղեցիկ հրաշք, առիթ հասավ իր տրամաբանական դադարին։ Իսկ մենք գեղեցիկ ակտիվ ձևով պետք է գնանք, բայց ես հələ չգիտեմ, կա Եղեգնաձոր չգնանք, որովհետև առավոտ շուտ պետք է Արտաշատ ելնենք, այնպես որ դա մտածելու հարցեր է։ Եթե ուզում ես տրամադրությունը թողվի լավում, քեզ սիրով հրավիրում ենք քո անկյուն, այստեղ ժպիտներ են իրական։ Ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սա։ Մեր լեզուն հիմա մեր գործն ա, դարերի մեջով եկած մեր փորձն ա։ Ազգս գովաբանելուց ես չհոգնա, իմացեք չարիքի սկիզբը բողոքն ա։ Աստծո կենա մեր վենեքով, մենք էլ պարզ ու մաքուր հայացքով քարոզում ենք բարին բոլորի ծնունդի լույս ցերեկով թե մթին, լույսը մեր մեջ։ Բարեկամներ, փաստորեն այնքան գեղեցիկ ու կրակոտ անակնկալ էր, այնքան ջերմ, այնքան ադուշի սրտանց, որ ես հուզմունքից մոռացա ասել, թե ում կողմից է անակնկալը։ Անակնկալը մեր Արսիկի քույրիկի Սյուզի ընտանիքի կողմից էր, Սյուզի, Արշակի և իհարկե նրանց փոքրիկ որդու Արենի կողմից էր։ Մեծ սիրով քույրիկին օրհնություն և աչքալուսանք։ Ամեն դեպքում կարևորն է նա, որ ուրախացան մեր ամուսնացող, մեր թագավոր թագուհին և նրանց ծնողները, քանի որ այսօր ընտրյալ օր էր գեղեցիկ ու հմայիչ։ Մի խոսքով, ընտիր եղավ ամեն ինչը։ Ես, օրինակ, հավանել եմ, չգիտեմ ով ուն հավանեց, թե չէ։ Լավ լինենք, առողջ լինենք, լավ լինենք, առողջ լինենք, գնանք միշտ առաջ և սեր տարածենք, սեր ասենք, սեր լսենք։ Գնացինք, ընկերներ։